Բարձրագույն ուսումնական հաստատությունների հիմնական ընդունելության մրցույթի արդյունքների հրապարակումից հետո մեկնարկել է թափուր տեղերի լրացուցիչ մրցույթի հայտակրումը։ Այն հնարավորություն է տալիս հիմնական մրցույթից դուրս մնացած դիմորդներին կրկին պայքարել բու ընդունվելու համար, սակայն սահմանված են հստակ պայմաններ։ Գնահատման և թեստավորման կենտրոնի մամուլի պատասխանատու Խաչանուշ Գրիգորյանի խոսքով հիմնական մրցույթի արդյունքները հրապարակվել են հուլիսի 18-ին, իսկ այժմ դիմորդները կարող են հայտակրվել թափուր տեղերի մրցույթին։ Մենք վերջին տարիներին այդ մրցույթը կիսել ենք երկու մասի։ Առաջին այդ մասնագիտությունը, որը դիմորդի երազած մասնագիտությունն է, կամ այդ պահին իր համար ամենահարմարը, ինքը դիմում է այդ մեկ մասնագիտության եւ մասնակցում այդ միակ մասնագիտության մրցույթին։ Այդ մրցույթի արդյունքները հրապարակվում են հուլիսի 18-ին։ Դա փաստորեն արվեց այն նպատակով, այդտեղ կարևորվում է մասնագիտական կողմնորոշումը, դա արվեց այն նպատակով, որ որոշակի մասնագիտության համար դիմողները մրցեն միայն իրար հետ։ Նրա խոսքով առաջին փուլի ավարտից հետո բուհերում մնում են թափուր տեղեր, իսկ դրական միավորներ ունեցող, սակայն չընդունված դիմորդները հնարավորություն են ստանում մասնակցելու լրացուցիչ մրցույթին։ Կան դիմորդներ, այնուամենայնիվ, որոնք մտածում են, որ միևնույն է իրենք դիմելու են իրենց նախընտրած այն միակ մասնագիտությամբ, որից դուրս են մնացել, կան հեռակային նույն մասնագիտությամբ, այսինքն մասնագիտության այդ հավատարմությունը պահպանում են։ Եվ այնուամենայնիվ կան դիմորդներ, որոնք մտածում են, որ կարելի է ինչու ոչ դիմել այլ մասնագիտությամբ։ Լրացուցիչ փուլում դիմորդը կարող է ընտրել մինչև 6 մասնագիտություն, սակայն միայն այն ուղղություններից, որոնք համապատասխանում են իր հանձնած ընդունելության քննություններին։ Հայտակրման ընթացքում կարելի է փոփոխել մասնագիտությունների հերթականությունը, մինչև հայտերի ընդունման վերջնաժամկետը։ ԳՏԿ-ն խորհուրդ է տալիս փոփոխությունները չթողնել վերջին ժամերին, քանի որ հնարավոր են տեխնիկական խնդիրներ կամ կայքի ծանրաբեռնվածություն։ Որպեսզի խնդիրներ չառաջանան, լավ կլինի գոնե վերջին օրվա սկզբում այդ փոփոխությունները անել։ Լրացուցիչ մրցույթին կարող են մասնակցել այն դիմորդները, որոնք հիմնական մրցույթում չեն ընդունվել, բայց երկու քննություններից էլ ստացել են առնվազն 7.5 միավոր։ Թափուր տեղերի հայտակրման վերջնաժամկետը հուլիսի 26-ն է ժամը 18:00։ ԳՏԿ-ն հորդորում է դիմորդներին նախքան հայտակրումը մանրամասն ծանոթանալ լրացուցիչ մրցույթի կարգին եւ ուշադիր հետեւել դիմորդ.am կայքում հրապարակվող դիմումների շարժին, ինչը թույլ կտա ավելի իրատեսորեն գնահատել ընտրված մասնագիտություններով ընդունվելու հնարավորությունները։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։